մի քիչ ինձ օգնեք այդ հարցում։ Հանդիպել եմ Խաչիկ Արենցուն, նախ ասեք ով է ճանաչում Խաչիկ Արենցուն, նա հայրենասիրական երգերի ստեղծող եւ նոր աղբյուր է հայրենասիրական երգերի։ Նա գրում է տեքստեր, երաժշտություն է մշակում եւ իհարկե մատուցում է մեզ։ Նրա ավանդը հայի գենում շատ մեծ է եւ ցավն այն է, որ կարծես թե նրա երգերը այդքան շատ չեք լսում, ինչքան որ պետք է։ Կխնդրեի, ով ծանոթ չի, ծանոթացեք, մանավանդ մեր դրսի ապրող հայեր։ Լսեք Խաչիկ Արենցու երգերը, որովհետեւ դրանք նոր հայոց շունչն են եւ Խաչիկ Արենցին շատ մեծ ապագա ունի։ Նա արդեն ունի այդ ապագան, բայց ես վստահ եմ, որ նա շատ մեծ անուն է ձեռք բերելու։ Հիմա էլ ունի, բայց կրկնում եմ, ավելի մեծ, որովհետեւ նա դրան արժանի է։ Այն քիչ երգիչներից է, ովքեր երգում են այս դարում հայրենիքի մասին, ընկերության մասին, սրբության մասին եւ շատ խելացի բառերով։ Ծանոթացեք նրա մտքի գոհարներին իր իսկ կատարմամբ։ Իսկ հիմա մի փոքրիկ հատված մեր Խաչիկ Արենցու երգերից։